նա իր ժամը դրոցը տարբերվում է այս քիմիկավատ դրոցից այս մի հարկանի եդեր ոչ բարեկեցիկ դասաններով Հակոբը դպրոցական հին շենքն է հիշում 2007-ից նոր շենքում են սովորում։ Հինը իր անհարմարություններով միայն ավագ դասարանցիների հաշուղություն ու մենացել։ Նոր շենքը Ջերուսաղեմ համակարգով է ապահովված։ Այս թերի դեպ Արցախում բիովարելիկով աշխատող առաջին կացայատներից մեկն է կարուցվել փոխվել է ոչ միայն շենքը։ Սահմանից ընդամենը 2-3 կիլոմետր հեռու գտնվող մատաղիսի դպրոցը նաև անանրաժեշտ մասնագետներով է ապահովված։ Մասնագետի խնդիր չունենք։ Բավարարված են բարձրագույն կրթության մասնակիցներով։ Դպրոցը ակադեմիկոս Ռադիկ Մարտիրոսյանի անունն է կրում։ Աշակերտները նրա ներկայությունը զգում են այս լուսանեկարներից դուրս ևս։ Ակադեմիկոսը Մատաղեսի դպրոցին վերջերս է համակարգային տեխնիկան ու վիրել 2013 թվականի կեսերից դպրոցը նաև համացնցունի։ Մատաղեսի դպրոցում ժամանակին համահունջ են ցկայլում։ Այս ուսումնական տարվա դպերամսից կրանցվել է դասարան EM-ի ցայքում։ Ոուստիչներ աշխատում են։ Չնանդեվում դասերի կազմակերպման ավանդական փորձված մեթոդները դպրոցը նախանձելի լաբորատորիա ունի ֆիզիկայի ուսուցիչը իր հարստությունն է թվարկում էլեկտրականության բազիներությամքա տատանումներekan մեխանիկայի բազիներն ունենք հետո մոլեկուլյարից էլի քիմիայի հետ կապված էլ նյութերուն ենց արկառումներ ունեն։ Իսկ Հարեւան Պահարաններում կենսաբանության, քիմիայի եւ աշխարագրության լաբորատոր սարքավորումներն են պահվում լաբորատորիան Մեքնե, բայց դրանից դասերը չեն տույժն վստահեսում է Ժաննա Եդիգարյանը։ Եթե լինում է համընկնումը դասերը, էլ իմանանք սարքավորումները Լաբորատոր սարքավորումները եւս Ռադիկ Մարտիրոսյանի նվերների շարքից են։ Այստեղի մասնաճարայինը ունեցել Շուշան Պետրոսյանը, ով նաեւ hierarchy-ական գործիքներին նվիրել Հագեցած է քրթօջախի մարզական կյանքը։ Սահմանամեր դպրոցում ֆիզկուլտուրայի դասերին ամենայն պատասխանատվությամբ են մտենում։ Ունեն խաղահարապարակ, բտաձողեր, ֆուտբոլի դաշտ, որը կարոսվել է աշխատանքի միջոցներով Չունեն մարզադահլիճ բարենպաստ եղանաց օգտվելով դրսում ստեղծված հնարավորություններն են օգտագործում իսկ vat եղանակի դեպքում այլ entrank ունեն Vat եղանակին ներսում ունեմ սենյակ, որտեղ արդեն տեղավորված է շախմատ, շաշկի, այդ խաղերը, հետո գիմնաստիկայի փոքր տեղամաս ունենք, որտեղ պարապում ենք ակrobatիկա սակայն անգամ նման ոչ ճոխ պայմաններում կարողանում են ձերբերումներ ունենալ արտադասարանային պարապմունքները տալիս են իրենց արդյունքները վստահես նույնիսկ արդեն ծանոթ հակոբը 2014 թվականի փետրվարի 14-ին մասնակցել եմ Ազատն Բշամարտի Շրջանային մարզվույթի 42 կիլոգրամ քաշային կարգում գրավել եմ երկրորդ տեղը։ Սպորտում դպրոցի հաջողությունների շարքը ավելի երկար է։ Այդեն վկայում մարզական անկյունը զարթարող պատվոգրերը, ասելով, որ այստեղ մարզադահլիճ ունենալ շատ են ցանկանում, նշանակում է ոչինչ չասել, սակայն դպրոցի տնորինը այլ առանցահերթություն է տեսնում դպրոցականների թիվը տարեստարի աճում է։ Կանցած տարի ես ունեցա մեկ շրջանավարտ։ Սարգսյան Նաձեժդան, իսկ այս տարի 12 հոկի հաջախելեն առաջի դասարանը։ 95 թվականին, եթե մենք 28 աշակերտներով էինք դասանում, ես էլ եմ աշակերտ եղել։ Այսօր մենք ունենք 109 աշակերտ։ Աջի նման տեմպը այսօր մեեն ուրախացնում է, իսկ ամենամոտ ապագայում նոր մասնաշենք ունենալու անհրաժեշտությունն է օրակարգ ելելու։ 100-ից ավելի աշակերտներն այսօր սովորում են 80 հոկու համար նախատեսված դպրոցական շենքում Նոր Հովսեփյան Բենյամին Ղարախանյան։ old